Bora, diz. Ճիշտնասած ես երևի թե փորձենք սկսենք միանգամից հարցերից, քանի որ մեր ժամանակը քիչ է, որ հասցնենք ավականու նիստին, հա՞։ Ներողություն, ինչի թվերը։ Այս առաջի հարցից սկսեմ, ուրեմն միանգամից ասեմ, որ համաձայն չեմ Լուիս Դաշինքի որակման հետ, որովհետև այն բյուջեն, որտեղ օպտիմիզացվել է ավելի քան 4.5 միլիարդ դրամ այն հենքի վրա, այն բյուջետային հենքի վրա, որը մենք ստացել ենք արդեն 2019 թվականի պլանի տեսքով, սա հետընթաց անվանելը երևի թե բարեխիչ մոլորություն է, որովհետև մեկ անգամ ևս ֆիքսենք, որ 2019 թվականի բյուջեն 2018 թվականի բյուջեի համեմատ ունի առնվազն 2 միլիարդի մուտքերի աճ։ Սա մենք միաժամանակ համարում ենք բավական համեստ պլանավորում, որովհետև մեր տեսլականը աճի կապակցությամբ ավելին է, քան մեր պլանավորածը։ Այնուամենայնիվ, այդ 2 միլիարդը հաշվարկվել և պլանավորվել է, դեռևս հաշվի չառնելով այն եկամուտների աղբյուր հանդիսացող բազան, որը մենք այսօր սկսել ենք գույքագրել։ Այսինքն դա կնշանակի, որ երբ ավարտվի վարչական շրջաններին իջացված հանձնարարականի հիման վրա իրականացվող տարածքային վերաչափումների գործընթացը, հնարավոր է և հավանական շատ, որ մենք 2 միլիարդ ավելացումը եկամուտների մասում ևս ավելացնենք։ Ինչ վերաբերում է չարաշահումներին, հա, այդպես ոնց որ դուք ասեցիք, ուղղացված, այո, ինչպես ենք պարզել, մեր աշխատանքի առաջին օրից ուրճացված թվերը ամեն օր մի քանի անգամ մեր դիմացով գալիս և անցնում են, նախկինում հայտարարված և շահված գնումների տեսքով, նախկինում պլանավորված միջոցների, ծախսումների միջոցների տեսքով և այլն, և այլն։ Իհարկե կարելի է, համեցեք մեկ օրինակ, նախորդ տարի մանկապարտեզներին ուղված սննդի ֆինանսավորման ծավալները նույն սննդի, որում մենք առանձնապես քանակական փոփոխություն չենք տվել, նույն գնումները, նույն մրցույթները շահվել են երկուսը գերազանցող անգամ ավել գներով։ Ոսկ Եվս մեկ անգամ ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ հայտարարված բյուջեի պլանը ներկայացվել, հրամցվել է մեր գործընկերների կողմից կծկտուր տեղեկություններով և ոչ ամբողջական։ Ինչու, որովհետև երբ որ մենք պլանավորում ենք 159 միլիոն վերապատրաստման ֆոնդ և դա ներկայացվում է որպես անգլերենի ուսուցման ծախս, սա այնքան էլ բարեխիղճ չէ, որովհետև վերապատրաստման միջոցները պլանավորված պետք է ծառայեն աշխատակիցների աշխատանքային որակական հատկանիշների բարձրացմանը։ Դրա մեջ մտնում են առնվազն 22 ոլորտի նեղ մասնագիտական կարողություններ, կրթություն, առողջապահություն, կոմունալ ծառայություններ, շինարարություն, ֆինանսներ,
բյուջետավորում, գնումների համակարգ եւ այլն եւ այլն։ Այս բոլոր ոլորտներում մենք ուզում ենք ունենալ առաջընթաց։ Իսկ ով ասեց, որ մենք դա անելու ենք առանց մրցույթ։ Բյուջեյում մրցույթի մասին չի կարող գրվել։ Մրցույթը դա ծրագրային աշխատանքային գործընթաց է, առանց որի մենք որևէ գրիչ անգամ չենք գնում։ Ես հարցը ճիշտ ասած, եթե ինչպես դուք կարծում եք, որ մեկ տարին այդքան քիչ ժամանակ է, որ կարելի է սпасել քաղաքը թողնել այս նույն վիճակում եւ սпасել մինչեւ որ ներողություն, ես կարելի է վերջացնեմ, ես հարցին դեռ չեմ պատասխանել։ Ներողություն, ես ուզում եմ հարցին պատասխանել։ Քաղաքը պետք է զարգանա նույնիսկ 1 տարում, որովհետև որևէ մեկը մեզ չի հասկանա, եթե մենք գանք եւ ասենք սպասում ենք աշխատագիտները իրենք իրենցով վերապատրաստվեն, լավանան, որակը բարձրանա եւ հետո ես ոչ պրոֆեսիոնալ եւ ոչ բանիմաց աշխատողներ ձևակերպումը չեմ տվել եւ չեմ տալիս։ Ես ասում եմ, որ աշխատակիցների վատ վիճակում։ Ձեզ բավարարում է քաղաքի վիճակը։ Ինչի մասն ենք խոսում։ Ամեն ինչ նորմալ է մեր քաղաքում։ Այո, վերապատրաստման ծախս ամեն տարի նախատեսված է եղել, դա շատ օրինաչափ երևույթ է բոլոր հիմնարկներում։ Բոլոր պետական գերատեսչությունները, բոլոր նախարարությունները ունեն նման ծախսեր։ Պարզապես որ ոլորտները, որ ավելի են կաղում զարգացման տեսլականով, այդ ոլորտներում այդ միջոցները ավելին է պետք ուղղել, որը արել ենք մենք։ Եվ մեր բյուջեյով այո նախատեսված է եղել վերապատրաստման ծախս, թե 17 թե 18 թվականներին, որոնք իրականացվել են։ Ես հերթով հիմա կանրադառնամ անպայման։ Պարգևավճարների ավելացնելու նպատակը աշխատագիտների մոտիվացիան բարձրացնելն է, ինչպես որ ամբողջ աշխարհը դա հասկանում է դրա տակ։ Պարգևավճարների նպատակը մեր այսօրվա քիչ ցածր աշխատավարձերի սանդղակը որևէ կերպ ուրեմն ճշգրտել եւ բարձրացնելն է։ Ինչու չենք անում դա աշխատավարձի ձևով, այս հարցը եւս բարձրացվել է, ես փորձեմ պատասխանել։ Նախ եւ առաջ համայնքային ծառայողների աշխատավարձի բարձրացումը դա օրենսդրական նորմատիվային գործընթաց է։ Երկրորդ, այն ինչ առաջարկում են մեր գործընկերները, նույն ֆոնդով աշխատավարձի ֆոնդը վերանայել, ավելի վատ բան են առաջարկում, քան անում ենք մենք։ Ինչու, որովհետև երբ որ ա մարդուն դուք վճարում եք աշխատավարձ եւ նա գիտի, որ տամսվա վերջին, անկախ նրանից թե ինչ կան այդ տամսվա արտածքում, ստանալու է իր հանապազորյա 100 կամ 300 հազարը, սա մոտիվացման որևէ միջոց չի ծառայում։ Երկրորդ, պարգևատրման ֆոնդը ավելի ճկուն գործիք է մոտիվացման, ինչու վճարման, հա, որովհետեւ եթե մենք ավելացնում ենք ֆոնդը աշխատավարձի կրկնակի, նախ եւ առաջ կրկնակի չի ավելացել պարգևատրման ֆոնդը, ես այդ մասին խոսեմ, երբ ավելացնում ես աշխատավարձի ֆոնդը, դա նշանակում է այսուհետ եւ այլևս դու պետք է մարդուն վճարես այդ ֆոնդը։ Իսկ մենք այս գործիքը կիրառում ենք գուցե եւ ժամանակավոր, ինչու, որովհետեւ երբ որ մենք հասկանանք, որ մեր այս գործիքը աշխատեց եւ բերեց մեր ցանկալի արդյունքին, այս գործիքը կվերանայվի, աշխատավարձը հնարավոր չէ վերանայել։ Հավատաց համաձայնեք, որ մարդու աշխատավարձ իջեցնելը դա նույնպես պաշտպանված է օրենքով եւ դրա տակ հիմնավորումներ են պետք ունենալ, քան ուղղակի պարգևատրումից մարդուն զրկելը վատ կամ ոչ բավարար աշխատանքի համար։ Ես մի հարց բաց թողեցին, կարելի է վերելակների հետ կապված։ Եվս հարցը խեղաթյուրված է ներկայացված, հա, ինչու, որովհետև վերելակների ֆոնդը մենք կրճատել ենք ոչ թե վերելակների պահպանման եւ շահագործման ուղղությամբ իրականացվող աշխատանքների եւ նյութերի հաշվին, այլ կրճատվել են, որովհետև մենք կարծում ենք, որ նույն աշխատանքի ծավալը եւ նյութերը կարելի է ապահովել ավելի քիչ միջոցներով, քան արվելը։
տրանսպորտի ես հերթով խնդրում եմ, պարոն Կարապետյան, որ խնդրեմ դուք կօգնեք ինձ մեր հարցերի հերթականությունը բաշխելու, որ մենք հասցնենք օպտիմալ, հա։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ հարցերը տվեք պարոն Սարգսյանի պատասխանի ավարտից հետո եւ ըստ հերթականության, եւ խնդրում եմ հենց հիմա սկսենք հերթագրում։ Շնորհակալություն։ Ես կտամ, ես ձեզ բոլորին ճանաչում եմ, ես ձեզ հարցի հնարավորություն կտամ։ Տրանսպորտի մասին կներեք։ Տրանսպորտի բյուջեի նվազում, որը պետք է ապահովի քաղաքային տրանսպորտի կենսունակության, կենսունակ գործունեությունը, տեղի չի ունեցել եւս ներկայացվել է մոլորեսնող տվյալ։ Տրանսպորտի բյուջեի նվազումը տեղի է ունեցել բացառապես մետրոպոլիտենի վարկային ծրագրի կրճատման հաշվին, որը պատվիրակված լիազորություններով մեզ փոխանցվում է պետական բյուջեից։ Խնդրեմ հաջորդ հարցը։ Նախորդ իշխանության ժամանակ արդի ծրագիր, որը գործի է դրվելու եւ այդ գործի դրված ծրագրի արդեն արդյունքները մենք պիտի տեսնենք, այսինքն քաղաքացին գոնե պիտի սկսե հավատալ այնպիսին, որ ինքը նորմալ տրանսպորտով ինչ վերաբերում է մոտ մետրոպոլիտենի բյուջեի կրճատում չի, դա ուղղակի պարզապես ծրագրի ավարտում է այդ միջոցների ավելացմամբ, ոչ որևէ վատ արդյունքի չի բերի, որովհետև այն ծրագիրը, որը նախատեսված էր մետրոյի մետրոպոլիտենի վերազինման համար, այդ միջոցների մի մասը չի օգտագործվել, որովհետև այն դրենաժային համակարգը, որը նախատեսված էր իրականացնել որոշակի հատվածում, որպեսզի ջրահեռացման խողովակներ անցկացվեր, աշխատանքների ավարտին մոտ փուլում ջուրը այլևս հեռացված էր եւ չկար նպատակայնություն այդ ծախսը անելու, որովհետև մասնագետները գնահատել են, որ դրա կարիքն այլևս չկա։ Տրանսպորտի վիճակի վերաբերյալ մենք այսօր աշխատում ենք շատ մեծ խմբով եւ մեծ ժամանակային ռեսուրսով աշխատում ենք տրանսպորտի ցանցի բարելավման ծրագրի վրա, որը մեր համար իրականացրել է WYG ընկերությունը, անգլիական ծրագիրը ավարտական փուլում է, սակայն մենք չենք հասնում այդ ավարտին, որովհետև որոշ դրույթներ մեզ համար ուղղակի ընդունելի չեն եւ մենք բանակցում ենք այդ կանգերության հետ։ Վերջին հանդիպումը մեր բոլորի հետ եւ պարոն քաղաքապետի մոտ տեղի է ունեցել նախորդ շաբաթ, եւ հանդիպման արդյունքներով ծրագրում կան վերանայումների եւ բարելավումների անհրաժեշտություն, կապված ուղևորա հոսքի գնահատված ծավալի հետ, կապված տոմսի ուղևորա տոմսի գնի սակագնի հաշվարկի հետ եւ այլն։ Այս փուլում մենք դեռևս ծրագիրը ավարտված չէ, ծրագրի մշակման աշխատանքը, եւ մենք չենք ստորագրում ծրագրի ընդունումը, քանի դեռ մեր նախանշած պայմաններն ու որակական գնահատականները, այդ թվում սակագնի հաշվարկի մոդելը, մեխանիզմներն ու մեթոդը մեզ չեն հրամցվել այնքան պարզ եւ մաչելի, որպեսզի կարողանանք գնահատել ստացված պրոդուկտը։ Հոսքը նախորդ իշխանության ժամանակ մշակված ծրագրի մասին, այսինքն շարունակությունը դրագրի բանակցությունների։ Հոսքը մինչև մեր պատասխանատվությունը ստանձնելը գոյություն ունեցող ծրագրի մասին է։ Մեզ տրանսպորտային ծրագիրը մշակող ընկերությունը WYG-ն, որի մասին խոսում եմ, խոստացել է վերջին բանակցության արդյունքում, որ մինչև հունվարի վերջ մենք կստանանք մեր կողմից ակնկալվող եւ պահանջվող ամբողջ տեղեկատվական եւ բացատրական բազան, որի հիման վրա կհասկանանք հնարավոր է գնահատել այն բավարար եւ բարը կատարված, եթե այո, կստորագրենք մեր հաշվետվությունները ստացված, եթե ոչ, ապա կշարունակենք այնքան եւ մինչեւ որ ծրագիրը կգա վերջնական տեսքի այնպես, որպեսզի մենք կարողանանք դա դնել մրցույթի, միջազգային մրցույթի։ Ներողություն խնդրում եմ։ Թագուհի հաջորդը։ Ծրագիրը ընդունելուց հետո ինչ ժամանակ պահանջվի, որպեսզի արենք։
ծրագրի ընդունմանը հաջորդում է նախ եւ առաջ ծրագրի մեկնարկային եւ կատարողական գնահատման աշխատանքը, ծրագրի արժեքը, եւ դրանից հետո հաջորդրանին դրան հաջորդում է ծրագրի մրցույթի դրման գործընթացը։ Մրցույթը առնվազն միջազգային մրցույթները մեր փորձով 6 ամիս եւ ավել կարող են տևել, մինչ նախնական ինչու, որովհետեւ օպերատորները պետք է գան եւ գնահատեն տրանսպորտային ծրագիրը եւ այն աշխատանքը, որը արված է այդ ծրագրի գնահատականի հիման վրա, տան իրենց առաջարկները, հա, ներկայացնեն իրենց արդեն սպեցիֆիկ եւ դրան ադապտացվող վերանայումներ, դրամաշար, դա երկար process է։ Այս process-ից հետո նոր կսկսվի մրցույթի հաղթող, հաղթողի հետ արդեն աշխատանքային եւ կազմակերպչական բանակցություններ, միջոցների շարժակազմի ընտրություն եւ այլ եւ այլ։ Միանշանակ հավաստիացնում եմ ձեզ, նույնիսկ եթե մենք ունենայինք այս պահին պատրաստի եւ վերջնական ծրագիր, մեկ տարվա ընթացքում քաղաքի 1,200,000 բնակչություն ունեցող քաղաքի տրանսպորտային ցանցի ամբողջական հիմնովին վերափոխում, դա ես կգնահատեմ ֆանտաստիկ։ Ինչու? Որովհետեւ տրանսպորտային ցանցը քաղաքի ամենախոշոր, ամենաընդգրկուն ենթակառուցվածքներից մեկն է։ Մեկ տարում վերափոխել, ես ուզում եմ ձեզ հավատացնել, որ այնտեղ տասնյակ հարյուրավոր կոմպոնենտներ կան, որոնք առանձին լուծումներ, առանձին տեխնիկական, տրանսպորտային եւ այլ թվային լուծումներ են պահանջում։ Մի փոքր ճշտում մցնեմ, վառելիքի ոլորտում ավելացել է ոչ թե 250,000 դրամով, այլ ավելացել է, հա, այսպես ասենք, 350-ից, այո, դարել է 600,000, խոսքը եթե սրա մասին է, այո։ Այո, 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 եթե մենք փորձենք բացատրել, թե ինչպես, ինչ բերդա կարող է առաջացնել փոքր և միջին բիզնեսի վրա, մենք վերցրել ենք որպես դիտարկման բազա, հաշվարկի բազա ամենափոքր քաղաքում մեկ լցակետ ունեցող եւ ամենատնտեսապես վատ գոտում գտնվող բենզալցակայանի տվյալները, հա, շրջանառությունը։ Միջին օրական վաճառքը նման բենզալցակայանում կազմում է 400-ից 500 լիտր։ Մեր հաշվարկով դա պարզ թվաբանական հաշվարկ է, եթե 250,000 դրամը բաժանում ենք օրական վաճառքի ծավալի վրա, դա 1.37 լումա դրամ, հա, 1 լիտրի վրա բեր է առաջացնում, 450, 430, 420 դրամ գնի պայմաններում։ Կարծում եք, որ ասեցի 1 եւ 1 դրամ 35 լումայով։ Ես չգիտեմ ով ինչ ասում, մեր հաշվարկները վերել են 1 դրամ 37 լումայի ավելտա բերի ավելացման, եւ կարծում եմ ձեր համար եւս նաեւ խոսում են ներողություն, խոսում են անհամաչափ եւ ոչ արդար բաշխման մասին, որ փոքր բենզալցակայանների, ուրեմն, բերը նույնքան է ավելացել, որքան մեծերինը։ Այո, կա անհամաչափ բաշխում, բայց դա Երևան քաղաքի լիազորությունների դիրույթում չի, որովհետեւ այդ բաշխումը օրենքով է։ Օրենքով միանման դուրք է սահմանված թե փոքր թե մեծ վառելիքի լցակայանների համար, անկախ քառակուսուց, զբաղեցրած տարածքի, անկախ լցակետերի քանակից, եւ մենք ընդամենը ավելացրել ենք այս անարդար կոչված, հա, ճակերտներով ոչ համաչափ բաշխման սահմանված դրույքաչափ, եւ բարձրացրել ենք, հավատացնում եմ ձեզ, շատ քիչ, այնպես որ
բիզնեսը հաստատ վստահեցնում եմ որևէ բենզալցակայան սրա արդյունքում չի ունենա գնի այնպիսի տատանում, որը կբերի բիզնեսի խաթարման։ Երկիր մեջ։ Դրանք ուրեմն ձեր նշած, այո, ձեր նշած կրթության օբյեկտ, կրթության օջախների ուսման վարձերի ավելացումը պայմանավորված է կրթության նախարարի որոշմամբ սահմանված վերանայումներով եւ քաղաքի բյուջեի հետ առանձնապես առնչություն չունի։ Ազատություն Անուշ։ Տեսեք, նպատակն է արդարացնում միջոցները, նպատակները տարբեր են մեր և նախորդ քաղաքային իշխանության մոտ, համենայն դեպս դա իմ համոզմունքն է, մեր նպատակը այստեղ այլ է, դա նախ և առաջ նշեմ, որ աշխատակիցների շրջագայությունների բյուջե չէ, եվս ներկայացման և մատուցման խնդիր է, այդ բյուջեն նախատեսված է Երևան քաղաքի քաղաքապետարանի ղեկավարի, քաղաքապետի, ինչպես նաև ավականու անդամների կողմից, մեր ինչպես քույր, այնպես էլ ոչ քույր քաղաքներ այցելությունների համար և դրանց յուրաքանչյուրի տակ ներդրված է հստակ ծրագիր։ Որևէ մեկը ինքնանպատակ չի գործողվելու, ես կարծում եմ, որ կա գոնե այսօր այդ վստահությունը, որ մենք այս միջոցները վերաբերվելու ենք սրանց որպես մեր սեփական անձնական միջոցների։ Եվ հաստատ ես իմ գրպանից որևէ մեկի չեմ տա գումար, որ գնա շրջագայի և գա ասի շնորհակալություն։ Մենք դուք իմ համեմատությունը չլսեցիք, զրուցում էիք, ես կերկնեմ, մենք բյուջեին քաղաքի վերաբերվում ենք որպես մեր սեփական միջոցների դրանց ծախսման ասպեկտում, ոչ թե երևանցիներին հարցնելու ֆորմատը պահպանված է ամբողջությամբ, բյուջեն դրվել է հանրային քննարկումների, երևանցիները, թվով 40 հոգի, ովքեր որ ցանկություն են հայտնել քննարկել այս դրույթները, մասնակցել են մեզ մոտ քաղաքապետարանում, դա հիմնարկներ բյուջե կազմակերպություններ չեն, դրանք քաղաքացիներ են, բոլոր դիմումները, ովքեր դիմել են, որ մասնակցեն քննարկումներին, հանրային քննարկում է կազմակերպվել, բոլոր հարցերը բարձրացվել են և այլ ֆորմատ, քան հանրային քննարկումներն են, քաղաքացիների կարծիքը ներողություն հարցնելու դեռևս հորինված չէ։ Այո, կարծիքները հարցվել են, այս հարցը ևս բարձրացվել է հանրային քննարկումների ժամանակ, ևս բացատրությունները տրվել են և նորից եմ ասում, այս գործողման բյուջեն բացառապես չի նշանակում, որ մենք ծախսելու ենք այդ բյուջեն ամբողջությամբ։ Մենք պարզապես ունենք տեսլական կամ նախնական գնահատումներ և այսօր հաշվի առնելով նոր քաղաքի, նոր քաղաքապետարանի քաղաքային իշխանության գործոնը, քաղաքներից հրավերքները շատ մեծ են։ Երկրորդ ֆակտորը ավելացնեմ, որ այս բյուջեն ծախսվելու է բացառապես դրամաշնորային բանակցություններ կազմակերպելու և իրականացնելու համար մեր մեզ հետ համագործակցող այլ մայրաքաղաքների և քաղաքների հետ։ Ամենևին ոչ, նպատակը նոր քաղաքապետի կողմից ստացված հրավերքներին համահունչ այցելություններ կազմակերպելն է և դրա վառ օրինակներից մեկը վերջերս Ֆրանսիայի պատվիրակության այցելություններ Հայաստան, մինչ այդ քաղաքապետի այցելության նիպատասխան, որը մեզ տվեց բավական մեծ բյուջե դրամաշնորի տեսքով քաղաքին։ Երկիր մեջ։ Ավելի շատ եկամուտներ և հնարավոր է հարաբերակցությունների եկամուտ դասերի նվազել։
Նախ մի փոքր նկատառում անեմ, որ բյուջետավորման գործընթացում դեֆիցիտը չափազանց օրինաչափ երևույթ է։ Ինչու՞, որովհետև օրինաչափ է այն, որ պահանջմունքներն ու պահանջարկը միշտ ավելի շատ են, քան առաջարկն ու բավարարումները։ Հարաբերակցությունը մեծ չէ։ Դուք կարծում եք, որ 84 միլիարդանոց բյուջեյում 1-1.5-2 միլիարդ դեֆիցիտը մեծ է, ոչ։ Պետական բյուջեի դեֆիցիտի հետ կարող եք համեմատել եւ համոզվել, որ այդպես չի։ Նախ, երկրորդ, այս դեֆիցիտը իրենից իր բնույթով մի փոքր այլ է։ Մեր քաղաքային բյուջեի դեֆիցիտը պայմանավորված է Երևանի արևային համայնքների ծրագրով նախատեսված վարկային ծրագրով, դա միակ վարկն է, որ այսօր ունի Երևանի քաղաքապետարանը։ Այդ վարկային միջոցներով իրականացվում է պիլոտային ծրագիր, ընդ որում դրան զուգահեռ նաև ներգրաված է գրանտային ծրագիր, բավական մեծ, հա, դրամաշնորհային։ Եվ քանի որ վարկային ծրագիրը չէր կարող տեղավորվել քաղաքի բյուջեի ծախսային կամ եկամտային մասում, դա վերածվում է դեֆիցիտի, բայց վերածվում է դեֆիցիտի իր իսկ ֆինանսավորմամբ զուգահեռ։ Եվ մեզ հաճախ հարց են տալիս, թե եթե մենք ունենք տնտեսում, իսկ տնտեսում մենք այո ունենք, եթե մենք ունենք տնտեսում, ինչ ենք վարկ վերցնում և ինչ-որ ծրագիր անում, այն էլ դեֆիցիտով։ Մենք ունենք տնտեսում, սակայն վարկային ծրագիրը, որը ես նշեցի, հաստատված է եղել դեռևս 2017 թվականին, վարկը հաստատված է, տրանշը տեղաբաշխված է, գործընթացները սկսելու են 2019-ին, ընդ որում նախադրյալները, նախնական պատրաստությունները արդեն իսկ ավարտված են, և վարկային ծրագիրը մերժել նախագծի կեսից և ասել մենք արդեն ունենք տնտեսում, վարկը պետք չի, մենք ինքներս կանենք, սա ոչ այնքան լավ կգնահատվի թե միջազգային վարկային կազմակերպությունների կողմից և թե քաղաքի ֆինանսական վարկանիշի առումով։ Ուրեմն դրանցից երկուսը մի քիչ բնույթը տարբեր է, ձեր վերջին նշած երկուսը եւս վարկային ծրագրեր են, հա, կամ պետության կողմից պատվիրակված լիազորություններ կրճատվել են պետության կողմից նախաձեռնությամբ։ Մեկը Երևանի լուսավորության ծրագիրն է եւ մյուսը ներողություն, երկրորդը։ Ինչպես բնակարանային ֆոնդ, այո։ Ինչ վերաբերում է կանաչապատմանը, կանաչապատման մեր ֆոնդը կրճատվել է ընդամենը 25%-ով, ընդամենը, ավելին ասեմ կոնկրետ, 22.5%-ով գումարային, հա, գնահատմամբ, և դա ավատացնում եմ ձեզ, որ շատ ավելի քիչ է կրճատվել, քան կարելի էր կրճատել այն իրականության պայմանում, որ ունենք։ Մի բան էլ ուզում եմ անպայման հստակեցնել, որ ի տարբերություն նախորդ տարվա կանաչապատման բյուջեի, այս տարվա կանաչապատման մրցույթները կազմակերպելու են բաց մրցույթներ, դրանց մասնակցելու են ցանկացած ընկերություն, ով ունի մասնագիտական և պատմական փորձ նման գործունեություն իրականացնելու, այլ ոչ թե քաղաքապետարանի կողմից հիմնադրված փակ բաժնետիրական ընկերությունների կողմից, ինչպեսին եղել է նախորդ տարի։ Վստահեցնում եմ ձեզ, մենք ունենք այստեղ մի քանի հազար տող, հա, ֆինանսական ցուցանիշներ, պլանային, դրանցից յուրաքանչյուրի տակ կարված աշխատանք և բացատրություն։ Եվ որ հարցով մանրամասնեմ, խնդրեմ ասեք։ Մեր ուսումնասիրությունը ցույց է տվել այն, ինչ շատ առերևույթ է։ Բոլոր կանաչապատման մրցույթները հաղթել են համայնքների կողմից ստեղծված փակ բաժնետիրական ընկերությունները, դատողությունները ձերն են։ Ես ասացի, համայնքների, հա, Երևան համայնքին։
վարչական շրջանների կողմից հիմնադրված փակ բաժնետիրական ընկերություններ են։ Եվ մենք այլևս չենք դրել մեր առջև խնդիր այդ ծրագրերն իրականացնել մեր փակ բաժնետիրական ընկերությունները, որտեղ գտնում ենք, որ կարելի է իրականացնել դա ավելի էֆեկտիվ, ավելի էժան, եթե դրան մասնակցեն ցանկացած ՑՊ, ով ունի մեր տեխնիկական բնութագրերին համապատասխանող փորձ, հնունակություններ եւ անձնակազմ։ 5-րդ ալիք Ես պարզապես կարող եմ ասել, որ մրցույթը այո, մրցույթով չի եղել, որովհետև եղել է կառավարության որոշում, որով սահմանվել է, որ հաշվի առնելով գործընթացի հրատապությունը եւ այդ գործընթացի ուրեմն թափանցիկությունը, կառավարության որոշման հիման վրա, որը օրենքի շրջանակներում է տեղավորված ամբողջությամբ, իրականացվի 1-ից գնման միջոցով, իսկ 1-ը ընտրվել է մեր մշակույթի վարչության մասնագետների եւ նրանց կողմից մշակված տեխնիկական բնութագրին համապատասխան կոնկրետ կազմակերպության անունը այս պահին կդժվարանամ մտաբերել, բայց բյուջեն կարող եմ ասել կազմում է 54 միլիոն դրամ։ Ես ոնց հասկացա, Տոնացարի վարման միջոարարողության եւ հունվարի 6-ի այսօրվա եւ հունվարի 6-ի երկու միջոցառումից է բաղկացած։ Այո։ տեսեք, նախ բյուջեն հարակվեի դնելու գաղափարը աննախադեպ է եւ անիրական, ինչու, որովհետեւ ես մի առիթով ասեցի վերջերս, բյուջեն ֆինանսական փաստաթուղթ է, հանրային քննարկման կարող են դրվել հանրայնորեն մատչելի ծրագրեր, պրոյեկտներ, փաստաթղթեր եւ մյուս տեսանկյունից հաշվի առնելով, որ բյուջեն նեղ մասնագիտական փաստաթուղթ է եւ գործընթաց, հանրային քննարկումները բավարար են, որպեսզի մենք հասկանանք արձագանքը 1 եւ հարակվեի դնելու էֆեկտիվությունը, հա, դրա օգտակար գործակիցը չափազանց ցածր կլինի։ Մենք կստանանք արդյունքում իրարամերժ շատ մեծ արդյունքներ, հա, այդ քվեարկության, բացի այդ նշեմ, որ հարակվեի դրման գործընթացը այսօր դեռ չունի այն իրավական հենքը, որը կապահովի այն, ինչ որ մենք պլանավորել ենք նախընտրական ծրագրով, բայց դրա ուղղությամբ աշխատանքներն արվում են եւ շուտով հուսով եմ մենք կունենանք արդեն այն իրավական դաշտը, որը մեզ թույլ կտա այո այդ ծրագիրն իրականացնել։ Խոսքը ինչ վերաբաշխումների մասին է։ Իհարկե կարող եք ավականի, որը կարող է չընդունել բյուջեն եւ պարտադրի մեզ գնալ փոփոխությունների։ Ցավում եմ, Միքայելը խմբակցության մյուս գործընկեր խմբակցությունների համար դա հարությունն է որոշել, որ իրենք պիտի լինեն փոքր խմբակցություն եւ իրենց կարծիքը պետք է հաշվի նստի մեծամասնության հետ։ Եթե մեծամասնությունը ավականու քվեարկի, որ բյուջեն այո ցանկալի է, իրագործելի է եւ լավը, ապա ստիպված են լինելու լույս դաշինքը համակերպել այդ իրականության հետ։ Իհարկե, եւ օգտվել են
Ավականուն լույս խմբակցության նախկին ելք դաշինքի ավականին նախորդ տարի նույն բյուջեով գործուղվել են արտասահման։ Դա նորմալ է, դա օրինաչափ է, որովհետև ավականին ունի իր գործառույթները քաղաքի կառավարման եւ ավականին եւս ունի փորձի փոխանակման կարիք։ Ավելացման համար ես արդեն նշեցի։ Սկզբանը պետք է ֆիքսել, որ համատիրությունները քաղաքապետարանի ենթակայության կառույցներ չեն։ Համատիրությունների վերակազմավորումն ու վերակազմակերպումը քաղաքապետարանի տիրույթում չէ։ Դա կառավարության տիրույթում է եւ համատիրությունները ձևավորվել եւ կարգավորվում են ոչ քաղաքապետարանի կողմից ընդունված իրավական ակտերով։ Համատիրությունները սեփական քաղաքացիների սեփական նախաձեռնություններն են իրենց իսկ կենցաղային հարցերի կարգավորման համար պատասխանատու օղակ ստեղծելու համար։ Ամեն դեպքում կառավարիչը աշխատակիցը մեզ վերջին տված հարցազրույցում ասել էր, որ մենք մտածում ենք որոշակի մեխանիզմներ տալու եւ անգամ օրենսդրական դաշտում։ Մենք կարող ենք օրենսդրական դաշտում առաջարկել փոփոխություններ, այնպիսին, որպիսի մեզ կօգնեն տեղական ինքնակառավարումն ավելի էֆեկտիվ դարձնել այդ բջիջների միջոցով, բայց մենք չենք կարող ուղղակի գործողությունների գնալ նրանց գոյության, կազմակերպական եւ այլ առումներով։ Մենք պարզապես ունենք որոշակի գործառույթներ, որոնք լիազորել ենք համատիրություններին, այդ թվում օրինակ աղբահանության վճարների հավաքագրումը եւ այլ եւ այլն։ Մենք այդ գործառույթների մասով այո իրավասու ենք որոշումներ կայացնելու, շարունակել իրենց հետ համագործակցել, թե ոչ։ Այս պահին գոնե կարող ենք ֆիքսել, որ հավաքագրումը բաժնետփակ բաժնետիրական ընկերությունների հետ, ընդ որում ունենք այդպիսի եւս մի նախադեպ, որ մեր փակ բաժնետիրական ընկերությունն է իրականացնել հավաքագրումը 10% միջնորդավճարով, դա դադարեցվել է։ Նաեւ դադարեցվել են մյուս ընկերությունների հետ, ոչ մեր հիմնադրված հավաքագրումները նման բարձր միջնորդավճարով։ Այո, իհարկե։ Իհարկե, մենք համատիրությունների վրա կառավարման ազդեցություն չենք կարող ունենալ։ Շնորհակալություն, շատ էֆեկտիվ համարում եմ մեր հանդիպումը։